Բարև ձեզ, հանրայինի եթերում լուրերի թողարկումն է, տաղավարում աշխատում է Լիլիթ Դանիելյանը։ Արցախում որոնողական աշխատանքների ընթացքում Հադրութի Մեխակավանի և Սյունիքի Դավիթ Բե գյուղի նախկին վարչատարածքային տարածքից հայտնաբերվել է 7 զինծառայողի և 1 քաղաքացիական անձի աճյուն։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հայտնել է, որ զոհված քաղաքացու Հադրութ քաղաքի բնակիչ 1976 թվականին ծնված Արսեն Ղահրամանյանի աճյունը հայտնաբերվել է Հադրութի շրջանի Այգեստան գյուղում։ Եվս 5 մարմին հայտնաբերվել է Մեխակավանից, 1-ը Այգեստանից, 1 աճյուն Սյունիքի մարզի Դավիթ Բեկ գյուղի նախկին վարչական տարածքից։ Ընդհանուր առմամբ առայսօր հայտնաբերվել է 1246 զինծառայողի և քաղաքացիական անձի մարմին։ Այսօր որոնումներ են իրականացվում Հադրութի Վարանդայի Մեխակավանի կովսականի ուղություններով։ Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը նամակները հղել ՄԱԿ-ի և Եվրոպայի խորհրդի մարմիններին, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին և ԵԱՀԿ նախագահի անձնական ներկայացուցչին։ Նշվում է, որ Ադրբեջանը խախտելով նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությունը նույն տարվա դեկտեմբերին հարձակվել և օկուպացրել է Հադրութի Խծաբերդ և Հին Թաղեր գյուղերը, գերեվարել 64 զինծառայողի։ Ադրբեջանի կողմից ռազմագերիների քրեական հետապնդումը Ժնևյան կոնվենցիայի կոպիտ խախտում է, որը հակասում է երրակողմ հայտարարությամբ իր իսկ ստանձնած պարտավորություններին։ Արցախի արտաքին գործերի նախարարը կոչ է անում հրատապ միջոցներ ձեռնարկել ռազմագերիների և քաղաքացիական անձանց բոլոր իրավունքները պաշտպանելու նպատակով։ Հանքարդյունաբերության ոլորտում կա թափանցիկության և հաշվետվողականության խնդիր, արձանագրել է Ազգային ժողովի ժամանակավոր քննիչ հանձնաժողովի նախագահ Սերգեյ Բագրատյանը, այսօր ներկայացնելով ամփոփիչ զեկույցը։ 6 ամսյա աշխատանքի արդյունքում հնարավոր չի եղել պարզել ակտիվ շահագործման փուլում գտնվող բոլոր հանքերի ֆինանսական փաստաթղթերի և հաշվետվությունների օրինականությունը, ասել է Բագրատյանը։ Նա անհեթեթություն է որակել այն, որ հանքերից ոչ մեկը բյուջե շահութահարկ չի վճարում և ստացվում է, որ դրանք աշխատում են առանց շահութի։ Բագրատյանի խոսքով այս հանգամանքը պարզաբանելու համար հանձնաժողով չի ներկայացել նաև ՊԵԿ նախկին նախագահ Դավիթ Անանյանը։ Հանձնաժողովի անդամ տնտեսական հանձնաժողովի նախագահ Բաբկե Ընթունյանի գնահատմամբ ամբողջական բացահայտումներ անելու համար չի կատարվել բավարար աշխատանք, որի համար ոչ բոլոր պատճառներն են օբյեկտիվ եղել։ Հիմնական խնդիրներից մեկը, որին բախվեց քննիչ հանձնաժողովը, հանքարդյունահանողների գործունեությունն ուսումնասիրելու ընթացքում կատարված հարցումներին ոչ ամբողջական պատասխաններն են կամ պատասխաններից խուսափելը, որը հիմնականում պայմանավորված է եղել, որ պահանջված տեղեկատվությունները պարունակել են առևտրային գաղտնիք։ Դրանք անհասանելի են եղել լիարժեք ուսումնասիրություններ կատարելու ընթացքում։ Մենք առանձնացրել էինք 5 հանքավայր, որտեղ բոլորի վերաբերյալ չենք կարող հավասար հետազոտություն կատարել՝ Թեղուտը, Ամուսարը, Սանգեզուրը, Մղարթը և Սոտք։ Ու բաշխել ենք այդ աշխատանքը հանձնաժողովի անդամների մեջ, որպեսզի գոնե կարողանանք ռեսուրսներ այս 5-ի վրա կենտրոնացնենք։ Ցավոք, այս 5-ի մասով մենք բավարար ինֆորմացիա չստացանք, և ցավոք այստեղ կան ընկերություններ, որոնց հաշվետությունը ընդհանրապես չես կարողանում գտնել։ Այստեղ կա ընկերություն, որը որպես հանքարդյունաբերական ընկերություն առանձին չկա, ինքը մի հատ հոլդինգի մեջ է մտնում, որը նաև այլ գործունեությամբ զբաղվում։ Ամեն ինչ խելացի դարձնող ժամանակներում հայկական միտքը կարող է նոր ներդրումներ բերել Հայաստան։ Պատերազմի մասնակից զորացրված զինծառայողները տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աշխատելու հնարավորություն կստանան, սակայն մինչև այդ նրանց համար կկազմակերպվեն առցանց դասընթացներ։ Ծրագիրը նաև նպատակ ունի կանխել ուղեղների արտահոսքը։ Կյանքդ վտանգի տակ է դրված, բայց քո կյանքի մասին չես մտածում, կոպիտ ասած։ Աշկերտ տարիչ մեն գալիս է խոցելու ցանկությունը։ Մեր հերոս տղաները, որոնց մասին լուրերը պատմում է, վերադառնալուց հետո կյանքը շարունակելու համար առաջին աշխատանքի հասցեները փնտրում են Տեխնո Հայաստանում։ USB չիպերի նախագծման աշխարհում առաջատար սինոպսիս Արմենիայի հայաստանյան հասցեում են վերապատրաստվում նաև Եվրոպայի բոլոր մասնաճյուղերի սինոպսիսցիները։ Տեխնիկական կրթությամբ ուսանողների կամ մասնագետների համար ուսումնական դեպարտամենտում անվճար դասեր են անցկացնելու, հիմա նաև զինվորների համար։ Առաջարկում են տեխնո ոլորտ մտնել բազային գիտելիք պայմանով։ Հիմնականում պատրաստում ենք մասնագետներ ինտեգրալ սխեմաների նախագծում և էլեկտրոնային ավտոմատացված նախագծում մասնագիտություններով։ Այդպիսի դասընթացներին իհարկե կարող են մասնակցել, և մենք շատ ուրախ կլինենք, որ պատերազմի ժամանակ ցավոք հաշմանդամ դառած
մեր հայրենակիցները, եթե այդպեսի ցանկություն ունենան։ Գործնական լաբորատոր առցանց դասերը կսկսվեն շուտով 4 ամիս, շաբաթական 5 օր, 4 դասաժամ։ Լավագույնները նաև աշխատանք են գտնում։ Այս տարվանից մի քանի անգամ աճելու է IT մասնագետների պահանջարկը, բայց Հովիկ Մուսայլյանին արդեն անհանգստացնում է ուղեղների սկսված արտահոսքը։ Վստահ եմ, որ վաղը լավ է լինելու։ Դա իմ անձնական, միգուցե նաև այսօրվա իրավիճակում սուբյեկտիվ կարծիքն է, բայց կհորդորեի մեր ոլորտի երիտասարդ, մանավանդ երիտասարդ աշխատակիցներին չշտապեն իրենց որոշումներում և անպայման իրենց հույսը կապեն մեր երկրի հետ։ Համաճարակը ցույց տվեց, թե տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի տարբեր մասնագիտություններ ինչքանով են պահանջարկված լինելու։ Միշտ են պահանջարկված եղել, հա, բայց եթե առաջ ասենք մոտիվացիան եղել է հիմնականում բարձր աշխատավարձ ստանալը, լավ աշխատանք, հա, այսպես ապահով աշխատանք ունենալը, հիմա մարդիկ հասկացան, որ նմանատիպ իրավիճակներից մենք չենք կարող խուսափել ապագայում, և որպեսզի իրանց երեխաները ապահովագրված լինեն աշխատանքով, ուրեմն IT ոլորտը դրա համար լավագույն տարբերակն է։ Մեր մասնագետներն աշխարհում արտադրվող չիպերում իրենց ներդրումն ունեն, նախ դրանով հետաքրքրում ենք դրսի ընկերություններին։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Սիլիկոնյան հովտի ղեկավար դոկտոր Զորյանն ասում է, ամեն օր ժամանակակից մարդը մոտ 1000 չիպ է օգտագործում իր առօրյայում։ Ամեն ինչ խելացի դարձնող կյանքում հայկական խելքերով կարող ենք նոր ներդրումներ բերել Հայաստան։ Բոլոր պաշտպանական սարքերը այսօր, որ գադրատվին դատի եգիներու մեջը, այդ սարքերուն մեջի օգտագործված չիպերը և չիպերում մեջի փոխանցագությունը սինապսիսի գրոներ ունի մեջ են։ Եթե մենք սկսենք այդ չիպերը օգտագործել ATS-ներում մեջ, ուրիշ կոզիկներում մեջ, այդ սինապսիսը ադոնց մեջ այսօր, լանանոնք չինաստանյան եգազները, ամերիկայան եգազները և ուղևոր գուկանգոր այդ կոզիկները այդ սինապսիսը ադոնց մեջ մասնակցություն ունի, սինապսի օրինագին հետևելով ուրիշ ընկերություններ պապակն գուզեն կալ և մասնակցի Հայաստանի մեջ։ Հայաստանում մեծ ընկերությունները հիմնելու փոքր, բայց հաջողված օրինակներն այստեղ ուսանողից մինչև զինվոր սովորելու մեջ են տեսնում։ Լիլիթ Հարությունյան, Էդգար Դավթյան, Լուրեր։ Մեր դպրոցականները 2021 թվականի Ժաուտի Կովյան միջազգային օլիմպիադայում աննախադեպ արդյունք են գրանցել։ Հայաստանցի աշակերտները և մաթեմատիկա, և ֆիզիկա, և ինֆորմատիկա առարկաներից շահել են այնքան ոսկե մեդալ, որքան շահել էին վերջին 10 տարում։ Հայաստանը ներկայացրել է 3 թիմով, 2-ը ֆիզմա դպրոցից, 1-ն էլ քվանտ վարժարանից։ 17-ամյա Դավիթը Ժաուտի Կովյան 17-րդ միջազգային օլիմպիադայի 17 հայ մեդալակրից մեկն է։ 2020-ին բրոնզ, այս տարի ոսկի է բերել։ Քվանտ վարժարանը մայիսին գերազանցությամբ կավարտի, ուզում է Քեմբրիջի համալսարանում սովորել։ Ոսկե մեդալը ինձ հնարավորություն կտա արտասահմանյան համալսարաններ ավելի հեշտ ընդունվել։ Օլիմպիադային լուրջ խնդիրներ էին, պետք էր ունենալ բավականաչափ շատ գիտելիքներ ֆիզիկայից, որպեսզի կարողանայինք բարձր արդյունքներ ունենալ։ Օլիմպիադան առցանց տարբերակով էր։ Աշակերտները միջազգային քննություն են հանձնել մաթեմատիկայից, ֆիզիկայից ու ինֆորմատիկայից։ Հայաստանը ներկայացել էր 3 թիմով, 2-ը ֆիզմատ դպրոցից, 1-ն էլ քվանտ վարժարանից, որը թիմային հաշվարկում առաջին տեղն է զբաղեցրել։ Նվաճեցին 7 մասնակիցները 7 մեդալներ, որոնցից 5-ը ոսկի և 2 բրոնզե մեդալ։ Հայաստանի բուհերը համարում են, որ Ժաուտի Կովյան օլիմպիադաներում մեդալ շահած երեխաները կարող են առանց քննությունների ընդունվել համապատասխան մասնագիտության ֆակուլտետներին։ Ղազախստանի Ալմատի քաղաքում անցկացվող օլիմպիադային մասնակցել են 20 երկրի 1005 դպրոցական, 146 թիմից մերոնք բերել են 10 ոսկի, 5 արծաթ, 2 բրոնզ։ Ֆիզմատ դպրոցում սովորող 17-ամյա Հակոբն ընկերների հետ պարապել ֆիզիկայի փորձերն արել ու որոշել է խնդիրները լուծել ու միջազգային մեդալի համար պայքարել։ Արժանացել եմ արծաթե մեդալի, կարծում եմ այդքան էլ վաճի առաջին անգամվա համար, բայց արդեն կպայքարեմ հաջորդ մրցույթի համար ոսկի համար։ Ֆիզմատ դպրոցը Ժաուտի Կովյան միջազգային օլիմպիադային մասնակցում է ստեղծման օրվանից։ 17 տարում շուրջ 100 մեդալ են նվաճել։ Ձեռքբերումներով չեն պատրաստվում բավարարվել, ասում են իրենց ռեկորդները պետք է իրենք գերազանցեն։ Ամեն տարի հանդես են գալիս 1 կամ 2 թիմով։ Այս տարի իհարկե աննախադեպ հաջողություններ արձանագրեցին մեր սաները, վաստակելով 5 ոսկե և 5 արծաթե մեդալներ։ Մինչ այս մենք տարիների ընթացքում, 16 տարիների ընթացքում վաստակել էինք ընդամենը 7 ոսկի։ Միջազգային օլիմպիադայի բոլոր հաղթողները նախարարության որոշմամբ 12 ամիս կրթաթոշակ կստանան։ Աշակերտների նախարարության ֆինանսական խրախուսումը ոգևորել է, խոստանում են, ամենամեծ հաղթանակները դեռ առջևում են։
Հովհանես Վարդանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հրապարակել է Լեռնային Ղարաբաղում տեղակայված խաղաղապահների ծառայությունը ներկայացնող տեսանյութեր։ Զինվորականները իրականացնում են իրավիճակի 24-ժամյա մոնիթորինգ, ապահովված են պաշտպանական բոլոր անհրաժեշտ սարքավորումներով։ Դիտակետերը համալրված են ամրաշինական կառույցներով, որոնք նախատեսված են զինծառայողներին հրաձգային զենքից և բեկորներից պաշտպանելու համար։ Խաղաղապահների հետ ամեն օր անցկացվում են զինադադարի խախտման դեպքում անհրաժեշտ գործողությունների պարապմունքներ։ Ռուս խաղաղապահները շարունակում են Հայաստանից Լեռնային Ղարաբաղ ուղեկցել տեղահանվածներին փոխադրող ավտոբուսների հերթական շարասյունը։ Ավտոբուսները Երևանից ուղևորվել են Ստեփանակերտ, Լեռնային Ղարաբաղ հասցնելով 175 մարդում։ Խիզախ Հայը, Հրանտ Դինք, այսօր Ստամբուլի ակոր շաբաթաթերթի հիմնադիր և խմբագիր Հրանտ Դինքի մահվան տարելիցն է։ Ես մի մարդ եմ, որը հասկանում է սեփական ժողովրդի ապրած ցավը և կրում է այդ բեռը։ Իր հարցազրույցներից մեկում ինքն իրեն այսպես է բնորոշել նա։ Հրանտ Դինքը դավադրաբար սպանվեց 2007 թվականի հունվարի 19-ին Շիշլիում գտնվող ակոսի խմբագրատան առաջ, հետևից արձակված 3 կրակոցից։ Այս հանցագործությունը կարելի էր պատահականություն կամ սխալմունք համարել, եթե Դինքը հայտնված չլիներ միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։ Իսկ նա հանրահայտ էր դարձել այն պարզ պատճառով, որ փորձել էր հակադրվել Թուրքիայի օրենքներին և հասարակական կարծիքին։ Աշխարհի առաջատար մի շարք երկրների բարձրաստիճան պաշտոնյաներ, հասարակական ու քաղաքական գործիչներ խստորեն դատապարտել են կատարված ոչռագործությունը։ Թուրքիայի, Հայաստանի և աշխարհի այլ երկրների բազմաթիվ քաղաքներում կազմակերպվել են բազմահազարանոց բողոքի ցույցեր և սքո երթեր։ Հրանտ Դինքի սպանության կազմակերպման համար մեղադրվում է Էրգեն Էկո ազգայնական կազմակերպությունը։ Մինչև ծառայության գնալը կարդում էր Նժդեհի և Մոնթեի մասին, ընտանիքից գրքեր էր ուզում նույնիսկ երբ զինվոր էր։ Արթուր Սուքիասյանը ծառայության ազատ ժամերին էլ բացահայտում էր աշխարհի ղեկավարների անցած ուղին։ Այս պատերազմը կիսա թողեց նրա կյանքի բոլոր էջերը, բայց պատմության մեջ մնաց որպես հերոս։ Աղավնիները լուր բերին բալից, մայրիկ դուրդ բաց, որդիդ է գալիս։ Արթուրի մորաճքն այդպես էլ որդու ճամփին մնաց։ Հիմա նկարներով ու հեռախոսում պահպանված վիդեոներով են տղայի կարոտն առնում։ 18-ամյա Արթուրը ժամկետային էր, մեխակավանում էր ծառայում, ընտանիքում երկար սպասված միակ որդին էր։ Իրանից շատ բան ունենք սովորելու, շատ սովորեցինք, ինքը մեզ նվեր եղավ։ Քույրիկներից հետո իրան մեզ Աստված նվիրեց, փոքրուց հայրենասեր մեծացրինք։ Նժդեհու Մոնթեր կարդում նրանց անցած ուղին ուսումնասիրում, մտածում մեծ հաջողությունների հասնելու, միջև անգամ նախագահ դառնալու մասին։ Դպրոցում ատեստատը հանձնելուց ուսուցչուհին ասեց ապագա նախագահին ու հանձնեց։ Համալսարանում էլ վարչապետով էին դիմում։ Նպատակները իրականացնելու համար որոշել էր միանգամից 2 մասնագիտություն ստանալ։ Սովորում էր Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ու հայ բանասիրության ֆակուլտետներում։ Բուլղարիայում նվաճած մեդալն է առաջին։ Փոքր տարիքից նաև մարզվում էր Հայաստանի Կիոկուշին կարատեի ֆեդերացիայի լավագույն սաներից էր։ Կարատեի սև գոտի ուներ բազմաթիվ հաղթանակներ էր տարել տարբեր մրցաշարերում։ Վերջին տարիներին արդեն կարելի ասել անփոփոխ չեմպիոն էր դառնում Հայաստանի իր քաշային և տարիքային կատեգորիաներում։ Կենսախին դու կյանքով լեցուն տղան միջազգային մրցաշարերից ոչ միայն հաղթանակներով էր վերադառնում, այլև ընկերների շրջանակը մեծացնում։ Նրա զոհվելուց հետո իրանցի մարզիկ Ահմադ Բաղերի փուրը Հայաստանում նվաճած իր ոսկե մեդալը որոշել է որպես հարգանքի տուրք նվիրել Արթուրի ընտանիքին։ Իսկ նա իր քաշային կարգում անպարտելի մրցակից էր։ 15 տարեկանում նակաուտով պարտության էր մատնել նաև ադրբեջանցի մարզիկներին ու իր ստացած բազմաթիվ գավաթներից ամենաշատը դա էր առանձնացնում։ Երկուսին էլ ժամանակից շուտ նոկաուտով հաղթեց, ստեղ որ ուշադիր լինենք, երկրորդ տեղի մարզիկը իր հասակին է կանգնած ներքևի աստիճանում, բավականին իրենից ծանր և խոշոր էր չափսերով, բայց ավելի կարճ տևեց, քան իր ցանկացած մենամարտը։ Տարիներ անց մարդն արդեն պատերազմի դաշտ տեղափոխվեց, Արթուրը հաղթեց իր կռիվը 30 օր պայքարելով թշնամու դեմ։ Մեխակավանում վիրավորվել էր, բայց դեռ լիովին չապակինված վերադարձել էր մարտի դաշտ, կանգնել ընկերների կողքին։ Ինքը ձգտում էր հետ վերադառնալ, որովհետև ընկերներ չէր ասում, ասում է գնամ տղեկին հասնեմ, տղեկի մոտ։ Ինքը գտնում էր էլի, որ իր ներկայությունը տղեկին մոտ
կօգնի բոլորին։ Քույրերը փաստում են կրծեր եղբայրն իրենց շատ բան է սովորեցրել, կյանքը շարունակում են նրա խոսքերով ու Արթուրի հումորները հիշելով։ Նա մեզ սովորեցրեց ճիշտ սիրել, ճիշտ ապրել, ճիշտ գնահատել կյանքը, ուրախանալ պահով, պահը վայելել, պահը արժեքավորել։ Արթուրը զոհվեց հոկտեմբերի 30-ին Մարտունիում անոթաճուի հարվածից։ Սխրանքների համար նրան Արցախի նախագահը մարտական ծառայության մեդալ է շնորհել։ Քրիստինե Ոսկանյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։ 68 տարեկանում մահացել է դերասան Բեմադրիչ արվեստի վաստակավոր գործիչ Վիգեն Ստեփանյանը։ Նա վերջին օրերին հիվանդանոցում էր, տեղափոխվել էր ուղեղի կաթվածի պատճառով։ Վիգեն Ստեփանյանը խաղացել է ավելի քան 100 դեր տարբեր թատրոններում, բեմադրել է 43 ներկայացում տարբեր երկրներում, նկարահանվել է մոտ 50 ֆիլմում, գրել և բեմականացրել է ավելի քան 10 պիես։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 236 նոր դեպք, կատարվել է 2224 թեստ։ Ընդհանուր առմամբ հաստատվել է 164912 դեպք։ Թեստավորվել է 626377 մարդ։ Վերջին 1 օրում մահացել է 9 մարդ, մինչև օրս վիրուսից մահացել է 3007 քաղաքացի։ Նախորդ օրը 5 վարակակիր էլ մահացել է այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 734 է։ Կորոնավիրուսից 3 առողջացել է 436 մարդ, ապակինվածների ընդհանուր թիվը 153500 է։ Այս պահին բուժվում է 7671 քաղաքացի։ Արցախում վերջին 1 օրում կատարված 42 թեստից հաստատվել է կորոնավիրուսի 6 նոր դեպք։ Ընդհանուր առմամբ կատարված 18551 թեստից հաստատվել է վարակի 2240 դեպք, մահացել է 31 քաղաքացի։ Այս պահին բուժում է ստանում 43 վարակակիր։ Գյուղապահովագրության համակարգը անցյալ տարի արդյունավետ է աշխատել։ Օրինակ, Պետրոսյանները ցրտահարված դեպքի վերքի դիմաց ապահովագրություն են ստացել։ Ծրագիրը այս տարի ևս կշարունակվի, սպասվում է, որ ապահովագրող մարզերի քանակը կավելանա։ Վահե Կոստանդյանն է պատմում։ Թեև դեռ ձմեռ է, սակայն Արմավիրի այգիներում գարնանային ետն արդեն սկսել են։ Պետրոսյանների այգում 25 տարեկան ավելի քան 100 ծիրանենի կա, մինչև ծառերի ծաղկելը պետք է հասցնեն, ասում է Կարապետ Պետրոսյանը։ Մեր ձմեռ գարուն չունենք, գյուղացու գործը դայա։ Պետրոսյանների այգին նախորդ տարի բերք չտվեց, ծաղկած ծիրանենիները ցրտահարվեցին գարնանը։ Բարեբախտաբար այգու ծախսերն ապահովագրել էին։ Ավելի քան 1 հեկտարի դիմաց ապահովագրությունը կազմել էր 154,000 դրամ, ցրտահարվելու պատճառով փոխհատուցվել էր 1,296,000 դրամ։ Անցած տարի ես ապահովագրել եմ, լրիվ ցրտահարվելա, հիմա այգին 100%-ով փոխհատուցում ստացել եմ։ Փորձնական ծրագիրը կգործի, ասում է Ռուստամը, սակայն փորձը ցույց է տալիս, որ հրդեհի, կարկուտի ու ցրտահարության ռիսկերից բացի կարևոր է, որ տևական անձրևների դիմաց ևս ապահովագրություն լինի։ Եթե այդ ռիսկի ապահովագրություն լինի, գյուղացիներն ապահովագրական պայմանագրեր շատ կկնքեն, վստահ է այգեգործը։ Ավելի շատ վտանգ սպասվում է ծաղկած ժամանակ, երբ որ անձրևակալում։ Ինչա կատարվում։ Ինքը չի բեղնավորվում, փոշոտում չի լինում։ Կարելի ասել 100% ցրտից բեթարալ։ Անցած տարի մեկնարկած գյուղ ապահովագրության փորձնական ծրագրից դժգոհ չեն։ Ընկերությունները 1500 պայմանագիր են կնքել, ապահովագրելով 2500 հեկտար, վճարի 50-60%-ը սուբսիդավորել է կառավարությունը։ Մենք չունենք դժգոհ ֆերմերներ և այդ հանգամանքը կստիպի, որպես 2021 թվականին մենք ունենանք ավելի մեծ թվով ֆերմերներ ընդգրկված այս ապահովագրության ծրագրում։ Ապահովագրությունն այս տարի ևս կշարունակվի։ Նախատեսում են ապահովագրել այն մարզերն ու մշակաբույսերը, որոնք անցած տարի չեն ապահովագրել։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Այժմի համար այսքանը, մեր հաջորդ թողարկումը ուղիղ ժամը 15-ին է։ Մինչև այդ ժամը